Ըստ ողջումը մեր հայրենակիցներին, այսօր կրկին մեր հյուրն է Տիգրան Խզմալյանը, բարև Տիգրան։ Ողջույն, առաջին։ Տիգրան, ինչ վիճակ է հիմա Հայաստանում Արցախի հետ կապված, հատկապես ներքաղաքական իրավիճակն այդ արգիր։ Վիճակը, եթե կա դժոխք, մենք հիմա դժոխքում ենք։ Մենք անցնում ենք ցեղասպանության եւ հայրենազրկման միջով, մենք կրակի միջով ենք անցնում եւ կարևոր է անցնել արագ։ Ներքին իրավիճակը կտրուկ փոխվել է այսօր մի քանի ժամ առաջ, որովհետև կատարվել է երևի ամենասպասված բանը այս վերջին 24 ժամվա ընթացքում։ Կարևորագույն լուրը կարելի է ձևակերպել այսպես, ասենք սկզբից ոչ թե քաղաքական, այլ մարդկային լեզվով. Զանգեզուր միջանցք չի լինի, նոր պատերազմ չի լինի, Սյունիքը մնալու է հայկական։ Դա երաշխավորում է Ամերիկայի Միացյալ Նահանգները երկու մակարդակով, նամակով Բայդենի կողմից, Սամանթա Փաուերի այստեղի հայտարարությունով բաց, իսկ փակ դիվանագիտական կանալներով ուղիղ Էրդողանին և Ալիևին հայտնեցին, որ Միացյալ Նահանգները թույլ չեն տալու այն, ինչ դեռ մի քանի ժամ առաջ խոստանում էր Էրդողանը և Ալիևը. Զանգեզուրի ելու, Զանգեզուրի միջանցք, Զանգեզուրյան ճանապարհ, իրենց այդ բաղձալի Պուտին, Ալիև, Էրդողան այդ 3 տարվա 2021, 2022 և 2023 տարիների թվականների գլխավոր նպատակը այսօր վերջնականապես չեղարկվեց, և ամենակարևորն է այն, որ փաստորեն մենք կարող ենք տեսնել մի աննախադեպ իրավիճակ, երբ Միացյալ Նահանգները այս հարցում համագործակցեցին Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որովհետև հենց Իրանի կոշտ դիրքորոշումը և ամենայն հավանականությամբ իրենց լուրը կողարկված համաձայնությունը Միացյալ Նահանգների հետ Հայաստանի հարցում թույլ տվեցին այդքան վստահ Բայդենին հայտարարել, որ փաստորեն Հայաստանը երաշխավորված է, իսկ այս ամենից ճիշտ եզրակացություն անելով Էրդողանը մոտավորապես ժամեր առաջ փոխեց իր երեկվա հոխորտանքը առ Զանգեզուրի միջանցք, Զանգեզուրի յոլա և այլն և այլն, և այսօր արդեն շատ ավելի համեստորեն, շատ ավելի հեզ տոնով ասաց, դե քանի որ Հայաստանը երջանիկ չէ և խոչընդոտներ է ստեղծելու այս ճանապարհի, մենք պաստորեն ստացանք Իրանից համաձայնություն և շատ շնորհակալ ենք Իրանի մեր եղբայրներին։ Թարգմանաբար ասենք այսպես, Իրանը ասեց, որ Հայաստանի Սյունիքի տարածքով ձեզ ճանապարհ չեն տա, և Իրանը նույնպես դրա կտրուկ դեմ է, և ասաց, որ եթե ձեզ ճանապարհը, պետք օգտվեք մեր ճանապարհներից։ Ինչու է սա կարևոր Իրանի համար, որտեղ Իրանը ստանում է ազդեցության լծակ Ադրբեջանի և Թուրքիայի վրա, նաև Նախիջևանի, ինչը Իրանի համար, և հետո մենք հասկանանք, որ մեզ համար նույնպես շատ կարևոր է։ Միացյալ Նահանգները ստանում են վերահսկողություն 3-4, այսինքն 3 երկրների վրա, որովհետև ռուսների մնալը այստեղ տարածաշրջանում արդեն դառնում է բոլորի համար ոչ միայն անտանելի, այլ նաև անհեթեթ և անիմաստ։ Իրանը ստանում է բոնուսներ Միացյալ Նահանգների հետ իրենց բարդ հարաբերությունն, բայց ամենակարևորը մեզ համար այն հրդեհը, որը վառվում է հիմա Արցախում, չի տեղափոխվելու Սյունիքի տարածքի վրա, և աշխարհը շարունակելու է հյուսիս-արև ճանապարհը, Հայաստանը ստանում է տնտեսական, հսկայական նշանակություն այս ժամերին, Հնդկաստանի, Չինաստանի նաև, Միացյալ Նահանգների, Եվրոպայի և Իրանի համար։ Այս սա է իմ կարծիքով այսօրվա ամենակարևոր արդյունքը։ Գիտես, ես Երևանից ունեի այդ ինսայդը, որ երեկ է եղել խոսակցության ժամանակ,
փորձում էի ճշտել, ճիշտ ասած չհասցրեցի ճշտել հրապարակելուց առաջ, գիտես միշտ աշխատում եմ ճշտել լուրը, բայց այսօր արդեն Անադոլուում տված այդ հարցազրույցից պարզ դարձավ, որ Էրդոգանը հաստացի նոկաուտի է ենթարկել Ալիևին, զրկելով նրան այդ քաղաքական քարտից, որովհետև մենք գիտենք, որ ոչ մի տնտեսական լուրջ իմաստ չունի, եթե Չինաստանը չի միանում այդ միջանցքին, Ադրբեջանը առանց այդ էլ Նախիջևանի հետ կապ ուներ, դա պետք էր, բայց սա կարևոր քաղաքարտ է նաև այդ Պուտինասերների համար, ովքեր որ հեղեղել էին Երևանի փողոցները, չգիտեմ, ուզում էին հեղեղելու պատկեր ստեղծել, բայց հիմա նրանք ևս մի հարված ստացան հենց իրենց բարեկամ Ալիևից և Էրդոգանից, որ չի լինելու այդ Զանգեզուրյան միջանցքը, ավելի ճիշտ Զանգեզուրյան միջանցքը դառնում է Անդրարաքսյան միջանցք, և դա այն է, ինչի վրա նրանք կարող են հույս դնել։ Սա շատ կարևոր էր մեր համար, որ մեր քաղաքական պայքարի այդ քաղաքարտը այդ ռուսասերների ձեռքից վերցվեց, բայց տես շարունակվելու են քաղաքական այս շահարկումները անպայման Ռուսաստանի կողմից, Ալիևի կողմից և ներքին այդ 5-րդ Շահրասյան կողմից, նրանք միևնույնը շարունակելու են։ Նաև քեզ ասեմ, որ այս YouTube հապաղջի կոչեցյալները նրանք անընդհատ այդ թեման շահարկում են։ Մորա ջան, եթե թույլ տաս մի հավելում, հենց նոր մի քանի րոպե առաջ հայտնեցին, որ այս Ռոբա Քոչարյանը դաշնակցական բևեռական համայնքը չեղարկել այսօրվա ժամը 7-ի հավաքը, ըստ երևույթի Մոսկվայից նոր ցուցումներ են ստացվել, և սա նշանակում է, որ ինչ-որ բան իսկապես փոխվում է հենց ժամերի ընթացքում։ Դե գնում են նոր նարատիվներ ստանալու հետևից, քեզ ասեմ, իրենք շատ լուրջ հարված ստացան, իրենք հիմա պետք է փորձեն հասկանալ ինչպես են շարունակելու, բայց խաղակարտերը քանի գնալու է, պակասելու է, որովհետև տես, Ամերիկայի Միացյալ Նահանգները մի ամբողջ դելեգացիա էր ուղարկել, սկզբից զորավարժությունները, դրանից հետո այցերով ինքը փորձեց հայկական օրակարգը լցնել արևմտյան օգնությամբ, արևմուտքի ձեռք մեկնելով Հայաստանին, իսկ դրան զուգահեռ հայաստանյան լրատվամիջոցները, ովքեր որ ռուսներին են ծառայում, նրանք օրակարգ էին բերում անընդհատ, քանի հոգի մտավ Արցախից, վայ ինչ վատա, որ փորձում էին իրավիճակը սրել, առանց այդ էլ ժողովրդի տառապանքները փորձում էին ավելի մեծ ցույց տալ և ավելի, ասենք, տանջել մեր հայ հանրությանը, իրենք փորձում էին արևմուտքի ձեռից խլել այդ օրակարգը, նույնիսկ չէին խորշում թուրքական, ադրբեջանական խոսույթը բերել հայկական աուդիտորիային ներկայացնել, նույն հենց այդ Զանգեզուրի միջանց կոչեցյալի պահով, այսուհետ կարող ենք հանգիստ այդ միջանցքը կոչել Անդրարաքսյան այն կողմ, գնացեք, ուր ուզում եք գնացեք, եկեք, ոնց ուզում եք արեք, մեր Զանգեզուրնել, Սյունիքնել մերնա, ու դրա հետ դուք ոչ մի արտատարածքային միջանցքի վրա հույս չեք կարող դնել, բայց ինձ գիտես ինչնա, բացի նրանից, որ մի քիչ հայկական լրատվամիջոցները տեղի տվեցին և ռուսականը ավելի շատ էր, ռուսական նարատիվները, ես նորից ճիշտ ասած զարմացած եմ, որ հայկական կառավարությունը արեց հայտարարություններ, բայց մենք դեռ չենք տեսնում քայլերը, ասենք նույն ՀԱՊԿ-ի հետ կապված, նույն արևմուտքի հետ կապված, և մենք տեսնում ենք, որ շարունակվում է շնամու նարատիվները ռուսական, և ամեն մի լուր, ասենք, չգիտեմ, ՄԱԿ-ը օգնություն տվեց, Ամերիկան օգնություն տվեց, Եվրոպան օգնություն տվեց, մարդիկ սկսում են գրել, բա սանկցիաներ նուրա, բախի այսքան քիչ, բա ինչի մարդկանց տեղափոխված անվանեցին ոչ թե տեղահանված, այսինքն տեսնում ենք, որ նորից տակացվում են շահարկումները արևմուտքի դեմ, այսինքն ռուսականը, եթե մարդկանց հարցում ես, ասում ես, իսկ Ռուսաստանը պատժամիջոցներա կիրառել Ադրբեջանի դեմ, թե արցախցիներին ա օգնել, կարծեմ Ադրբեջանին է, չէ՞, օգնում արցախցիներին տեղահանելու, բայց միևնույն ժամանակ իրենք շարունակում են արևմուտքի վրա տվեր գցել, քանի որ Հայաստանը դեռ ֆորմալ առումով
միջազգային իրավունքի առումով դեռ Ռուսաստանի դաշնակիցն է, միշտ է հակասություններ են առաջանում եւ պրոպագանդայի դաշտում եւ ասենք ուղղակի մեր արևմուտքի հետ հարաբերությունների վրա է ազդում։ Ինչ կարծիք ես, ինչ սպասումներ կան վերջի վերջո, քայլեր լինելու են, երբ են լինելու այդ քայլերը, որտեղ աշխարհը ընկալի, որ Հայաստանը էլ Ռուսաստանի դաշնակիցը չին, նույնիսկ ֆորմալ։ Դու ճիշտ ես, մի քանի րոպե առաջ ես շտապում եմ այստեղ, խցանում էր եւ տաքսիում էի, կողքը կանգնած մեքենայից մեկը ճանաչելով ինձ ասեց, հա պարոն Խզմալյան, բա ուր է ձեր Եվրոպան։ Խցանում իհարկե լավագույն տեղը չէ քաղաքական բանավեճի կամ վիճաբանության, բայց կարելի է միայն զարմանալ, ինչ խորն է նստած մեր ժողովրդի մեջ այդ գավառամիտ քաղքենիական կարծիքը, մտածելակերպը, որ մեզ բոլորը պարտական են, իսկ մենք կարող ենք շարունակել այդ ասելով այսօրվա լեզվով շուստրությունը, ժուլիկությունը, ոչ մի բան չանել, դուրս չգալ հապկից եւ միայն հարցնել, բա ուր են ձեր Եվրոպան, բա բրիտանական նավերը չբարձրացան եւ այլն եւ այլն։ Ես դրան չեմ անդրադառնալ, բայց կասեմ պարզապես կարևոր բաներ, որ վերաբերվում են քո հարցին, Մարաճյան։ Երեք ստացա վրավեր մասնակցելու արտախորհրդարանական հերթական հավաքին, որը հուլիսից չէր հրավիրվում, տես ինչ ահռելի վիթխարի բաներ են կատարվել այս ընթացքում, եւ դա շապատորվա վրա էր գրված, ես ճիշտ ասած եւ զարմացա եւ զայրացա, որովհետեւ չէ, ուրբաթորվա երկու շաբթի է, ուրբաթ, դա թվում է, որ քիչ ժամանակ է մեր իրավիճակում եւ մեր տարածաշրջանում, դա չափազանց մեծ տարածություն է եւ չափազանց երկար ժամկետ։ Արտահայտվեցի այդ մասին, որում զուգահեռ կոչ արեցի ժողովրդավարական կուսակցություններին միավորվել, որպեսի մի գործնական ծրագիր մշակենք, առաջարկեցի այդ ծրագիրը մի քանի կետերից եւ մշակում է ծրագիր, որ առաջարկեմ վարչապետին, ընդ որում ես ընդհանրապես հիմա չգիտեմ որքանով է արդյունավետ լինելու այդ արտախորհրդարանական ձևաչափը, բայց ինչևէ մի երեք ժամ առաջ ստացա նոր տեղեկատվություն, ոչ թե տեղեկատվություն, այլ նոր հրավեր, որ հավաքը տեղափոխվում է վաղվա վրա, այսինքն հենց վաղն ենք մենք հանդիպելու վարչապետին եւ ես առիթ կունենամ, հույս ունեմ կունենամ այդ առիթը, այն հարցերը, որ մենք հիմա քննարկում ենք եւ այն հարցերը, որ կուտակվել են բոլորիս մոտ, տալ իրեն ուղիղ եւ այն չափով, որքանով դա հնարավոր կլինի, ես բնականաբար կկիսվեմ։ Իսկ այնինչ չեմ կարողանա ասել, դա առանց իմ ասելու էլ պարզ է լինելու այս կամ այն առումով, որովհետև մենք նման ենք հիմա մի մարդու, մեր երկիրը եւ մեր քաղաքական դասը, որը այրվող բնակարանից, տնից փորձում է դուրս բերել երեխային, մտցնելով գրպանները, փաստաթղթերը, այնինչ կա տանը, ինչպես կվարվի մարդը երեխային ձեռքին բռնած, գրպանները լցված անձնագրերով, փաստաթղթերով, փողով, չգիտեմ ինչով, երբ նա դուրս է գալիս տնից, նա պետք է վազի, չէ՞։ Կրակի միջով անցնելիս պետք է շտապել, դժողքից դուրս պրծնելուց պետք է արագ անել դա, լարախաղացը չի կարող դանդաղել եւ երկար կանգնել կամ հետ գնալ, ամենակարևորը այն է, ինչքան արագ, որքան արագ ենք մենք շարժվելու, լատինական ասացված կա բժշկների միջավայրում, «Bis dat qui sit odat», կրկնակի անում է նա կամ տալիս է նա, ով անում է կամ տալիս է դա արագ։ Մենք այդքան ժամանակ ենք կորցրել, ես հիմա չեմ ուզում նոր դառնություն մտցնել մեր վերքերի մեջ, բայց միթը պարզ չէ, որ 5 տարի առաջ, 3 տարի առաջ, 1 տարի առաջ և կես տարի առաջ որոշ քայլերը
որոնք չարվեցին, թույլ կտային մեզ խուսափել շատ կորուստներից, եւ մարդկային, եւ տարածքային, եւ հոգեկան կորուստներից։ Ու գիտես, որ ասում են ուրա արևմուտքը, արևմուտքը հիմա մեր է, արևմուտքը հիմա Կորնիձորում է, ու այդ տեղահանվող մարդկանց հատ դիմավորում եւ այդ մարդկանց ցավը կիսում, իսկ Ռուսաստանը Ադրբեջանի հետ այդ տեղահանումը իրականացնում։ Այդ է տեղը արևմուտքը։ Եվ պետք է մենք երևի ավելի կոշտ վերաբերվենք այդ մարդկանց, ովքեր որ փորձում են նոր նարատիվներ խորինել եւ նորից վարքաբեկել արևմուտքը, այն դեպքում, երբ որ արևմուտքը կա, արևմուտքը եկել է եւ հայ ժողովրդի կողքին է, այն դեպքում, երբ որ Հայաստանը ֆորմալ դեռ Ռուսաստանի դաշնակիցն է, սա պետք է մենք հասկանանք եւ միշտ նաեւ այս ամենի մասին խոսենք, բարձրաձայնենք, որպեսզի եթե նրանք չեն հասկանում, մենք դրա մասին իրենց պետք է ավելի շատ ասենք, որ մենակ իրենք չեն, որ կարող են ասել, մենք կարող ենք ասել, ու մեր ասածը, մեր շերեփը թղթից չի, իսկ իրենցը հիմա Ռուսաստանի հետ թղթից է, իրենք մերժված են ամբողջ աշխարհով, իրենք կործանարար գործողություններ կատարող Ադրբեջանի կողմից են։ Երբ որ ասում են արևմուտքը որտեղ է, կարող ես ասել արևմուտքը Հայաստանում է, իսկ Ռուսաստանը Ադրբեջանում է, դու որտեղ ես, եղբայր, այդ հարցը տալով դու որտեղ ես։ Գիտես, շատ հետաքրքիր է, էլի մեկը ասում է, մեկ ուրիշը վերցնում է, նորից սկսում են կրկնել, էլի բա ուր ա սանկցիաները, ի սանկցիաները ինչ որ մեկի ուզելով, հա սանկցիան դա վերջի քայլն է, արևմուտքը հիմա փորձում է ներկայացվածություն ապահովի Արցախում, եւ դրա համար եթե հիմա սանկցիաներ մցնի, այդ ներկայացվածությունը ոնց է իրագործելու։ Պարզա, որ հիմա բանակցություններ պետք լինեն, պետք Ադրբեջանի վրա ճնշումներ լինեն, որ ներկայացվածությունը ապահովի, եթե չապահովի, այդ ժամանակ արդեն սանկցիաների կհասնեն, կամ եթե ասում են սանկցիաներ է պետք, նախ ուրեն Ռուսաստանի սանկցիաները, մեկ, երկրորդը սանկցիան վերջի միջոց է, կամ եթե ասենք այս պահին արևմուտքը սանկցիա մցրեց, ինչ հա տալու մեզ, եթե պարզապես հոգեբանական, որ մենք հաղթեցինք, մենք առանց այդ էլ հաղթելու ենք, մենք հիմա էլ ենք հաղթում, չնայած մեզ փորձում են այդ դառը գաթիլեր գաթիլ էս ամեն ինչը մեզ ներկայացնել որպես աշխարհի վերջը, հայերը շատ ավելի դժվար իրավիճակներից են անցել եւ միևնույնը մենք էլի հաղթելու ենք, սա ինչ որ դժվար ճանապարհ է մեր տեղը գտնելու, բայց հաստատ մենք չենք պարտվում, այս պահին իրենք արցախցուն փորձում են զրկել հայրենիքից, բայց միևնույնը իրենք են պարտվում, որտեղ ամբողջ աշխարհի համար դա առնում են տոքսիկ, սա պետք է նշել եւ բացատրել, դրա մասին ավելի շատ խոսել, ինչ կարծիք ես, այս հոգեբանական պայքարը մենք պետք է թույլ չտանք, որ մեր հայ հանրությունը ենթարկվի սենց պերմանենտ հոգեբանական հարվածների, պետք է պաշտպանենք մեր հանրությանը, որպեսզի նույնիսկ այն ամենամիամիտ մարդը տեղի չտան, լսելով նման ասենք հիմարություններ, բա ուր են սանկցիաները, սանկցիաները այնտեղ են, որտեղ որ պետք կլինի, բայց այս պահին դեռ գնում են բանակցություններ, բանակցություններ երբ որ կավարտվի, ասենք ոչ մի բանով չի ավարտվի, այդ ժամանակ կլինեն սանկցիաներ, ինչ կարծիք ես, հոգեբանականը ոնց անենք, բացի մեր եթերներով, բացի մեր ելույթներով, այդ ինչ ճանապարհներ կան, որպեսզի մեր հայ հանրությանը օգնենք այս հոգեբանական հարվածներից զերծմնա։ Որոջան, թերևս դու հիմա սկսեցիր ամենակարևոր թեման, որը ես չէի գտնում որևէ խոսույթում այսօրերին, ես կհանդգնեմ ասել քեզ այն, ինչ երևի չեմ կարող ասել արտասահմանյան լրագրողներին որոշ պատճառներով քաղաքական, եւ որը նույնպես քաղաքական պատճառներով չի հանդգնում ասել կառավարությունը, բայց մենք պարտավոր ենք դա ասել, դու ասացին դա պաստորեն, եւ ես համարում եմ, որ դա ամենակարևոր բանն է, ինչ ես լսել եմ այսօրերին, մենք չենք պարտվել, քանի պայքարում ենք, եւ ոչ մի դեպքում թույլ չենք տալու, որ մեզ հիմա մցնեն այս ողբի, սկո եւ թաղման թափուրի մեջ, ուրեմն հեռուստատեսություններով եւ ռադիոներով, նույն այդ տաքսիում ռադիոն էր, ռադիո Ավրորա, ռուսական, ալիք, որը հայերեն է այստեղ սփռվում, բայց պատկանում է ռուսներին, մեկը մեկի հետևից միայն այն, որ մենք կորցրեցինք, վերջ, սա եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ դա ասվում է մարդկանց, որոնք իսկապես շատ պատրաստ են դրան հավատալ, որովհետեւ իրենք կորցրել են իրենց փոքր աշխարհը, իրենց կյանքը, իրենց տունը, եւ շատ դժվար է իրենց ասել դա, որ գիտեք, մենք կվերադառնանք, ես
գիտեն, որ մենք կվերադառնանք։ Մենք զինվոր ենք եղել այս երկու պատերազմում։ Մենք գիտենք, որ մենք չենք պարտվել եւ մենք չենք կարող մեռնել թողնելով մեր հայրենիքը հարենազրկված, մեր ժողովրդին հարենազրկված։ Մենք կվերադառնանք պարզապես հնարավոր է, որ շատ հնարավոր է, առանց պատերազմի, քաղաքական, դիվանագիտական, իրավաբանական ձևով, ճիշտ ձևով։ Մենք պետք է դառնանք հզոր պետություն, ու մենք շատ արագ թռիչքային զարգացում ապրելով հիմա, եւ այդ զարգացումը սկսվել հենց այս ժամերին, հենց Սամանթա Փաուերի այցից կարելի հաշվել այն, ինչպիսին կլինի Հայաստանի Հանրապետության վերածնունդը։ Այն գումարները չէ միայն, բայց նաև դա, որը հիմա արդեն Եվրամիությունն է հատկացնում, Եվրամիության առանձին երկրները, Շվեդիան, Ֆրանսիան, Գերմանիան առանձին։ Արգել է արինակիցներ, Տիգրան Խզմալյանի հետ կապը կտրվեց, մենք խոսում էինք Հայաստանի ներքաղաքական իրավիճակի մասին, խոսում էինք արտասահմանից թելադրվող նարատիվների մասին, որոնք որ 5-րդ շարասյունը եւ 3-րդ երկրների պրոպագանդան փորձում են գրոհել հայ հանրության տրամադրությունը եւ փորձում էին ամեն ինչ անել, որպեսզի մեր մոտ անելանիության վիճակ ստեղծել։ Մոտ օրերս նորից կփորձենք Տիգրան Խզմալյանի հետ կապնվել եւ արդեն իմանալ, ինչ լավ լուրեր կա երկրի իշխանության որոշումների հետ կապված։ Այսքանով ավարտենք այսօրվա մեր թողարկումը եւ հիշենք, որ պետք է միասնական լինենք, որպեսզի ճշնամուն թույլ չտանք հաղթել, թույլ չտանք ազդել մեր հայ հանրության տրամադրությունների վրա։ Սա այսօրվա մեր բոլորի առաջադրանքն է, որպեսզի օգնենք արցախցիներին եւ թույլ չտանք օտարերկրյա ուժերին ներքին բախումներ ստեղծել Հայաստանում եւ ազդեցություն ունենալ հայ հանրության տրամադրությունների վրա։ Այսքանով ավարտում ենք եթերը եւ շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ այսօր մեր հետ էիք, խնդրում ենք լայքել, տարածել, որպեսզի ավելի շատ մեր հայրենակիցներ տեսնեն այսօրվա մեր եթերը։ Հաջողություն ձեզ։